Ժողովրդական պար, ժողովրդական երկ, ասում ենք, մշակութային կյանքին պետական աջակցություն ամենամյա փառատոնի Նոցունի մշակույթի տունն այս տարի նշված 3 անվանակարգերում է հանդես եկել ու վերադարձել պատվոգրերով։ Ժողովրդական պար անվանակարգում հանդես եկած մինի-դանս պարային համույթը եւ ասմունք անվանակարգում ներկայացած Օձունի թատերական խմբակի սաներ Անահիտ Հովյանը եւ Գառնիկ Նիկողոսյանը պարգեւատրվել են լավագույն մասնակցության, իսկ ժողովրդական երկ անվանակարգում Սայատնովայի ամեն տեսակ խաղ երգեցի երգով ներկայացած Արեն Դավթյանը գերազանց մասնակցության մրցանակով։ Արեն Դավթյանը մշակութային կյանքին պետական աջակցություն ամենամյա փառատոնին երկրորդ անգամ է մասնակցում։ Ասում է այս տարի ներկայացրած երգն իր համար շատ հոգեհարազատ էր ու կարողացավ գերազանց կատարել։ Գեղեցիկ տպավորություններ ունեմ, արդեն երկրորդ տարին է ես մասնակցում եմ այդ համերգին և երկու անգամները հաղթանակով եմ վերադարձել։ Շատ տաղանդավոր երեխաներ էին մասնակցում։ Որտեղ է որ լինես Արեն ջան, դու միշտ առաջն ես, անսահման հնարավորություններ ունես, դու բնածին տաղանդ ունես, կարևորը դա է, մնացածը աշխատանքի հարց է։ Ընկերի վետային կուզենամ հատուկ շնորհակալություն հայտնել, երբ որ անհայտն էին մեր տաղանդը կրելով արտահայտում, դա մի քիչ հեշտ է ավել, երբ որ դու խմբի հետ ես աշխատում, որտեղ կան տարբեր երեխաներ տարբեր հնարավորություններով ու բոլորին բերում ես հասցնում ես մի մակարդակի բավական բարդ աշխատանքի։ Ուզում եմ շնորհավորել ձեզ առանձնահատուկ, ձեր խմբին շատ եմ ուզում հաջողություններ նորանոր ցանկանալ, ուզեմ դուք էլ Օձունից չհեռանաք, տեմպը չթողնեք, ընկեր գովայնեք մեր մեծագույն շնորհակալությունն էին թատերական խմբակի սաներին, ինչպես նաև մշակութային կյանքը ընդհանուր առմամբ այսպես աշխուժ պահելու մշտապես զարգացնելու համար։ Փառատոնին, որը կայացել է Վանաձորում, մասնակցել են Լոռու մարզի տարբեր համայնքների շնորհալի երեխաներ։ Օձունի մշակույթի տան տնօրեն Գոհար Մարյանյանը հպարտությամբ նշում է, որ նմանատիպ մրցույթների ժամանակ օձնեցի երեխաները միշտ էլ լավ են ներկայանում։ Փառատոնի նպատակը դա էր, որ երեխաները, մասնակիցները ավելի ճիշտ, ավելի մոտ կանգնեն ազգային ակունքներին, ավելի շատ շփվեն ժողովրդական երգի և ասենք ճիշտ գրագետ ու ճշմարտացի արվեստի հետ շփվեն, ավելի շատ ներկայացնեն այդպիսի արվեստ։ Շատ կարևոր է, որ երեխաների մեջ այդ եղած տաղանդը աճի զարգանա։ Շատ անգամ ասում են, որ երեխան անգրել մի գրատախտակ է, ինչ ուզում ես, վրան կգրես և այդպիսին կլինի, բայց ես կարծում եմ, սա արդեն իսկ ժամանակավրեպ է այսօրվա դրությամբ, որովհետև գիտենք, որ երեխան արդեն ծնվելուց առաջ ծնողների ունեցած շնորներն է ժառանգում։ Օձունի թատերական խմբի սաները այս տարի պատրաստվում են մասնակցել նաև ասմունքի փառատոնին։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։